Ես կարծում եմ հրատարակիչ եմ ու ֆանտաստիկայի ոլորտը գեղարվեստական գրականությունում պիտի արտացոլվի, ցավոք ես այդ տեսնում եմ կառավարության որոշումներում Հայաստանի Հանրապետության դրա համար էլ վրդովում եմ, բողոքում եմ։ Երբ որ օրինակ արդյոք կա 8 աստղանի կոնյակ, կա արդյոք BMW 4 մագնիշի մեքենա, չկա, բոլորը գիտեն, որ նման բան չկա, համենայն դեպս մտնեք այդ ընկերությունների կայքերը, հաստատ նման բան չեք գտնի։ Փաստորեն մեր կառավարությունը իր որոշման մեջ նշում է մի սարք, որը որ աշխարհում գոյություն չունի, համենայն դեպս այն ընկերությունը, ում որ վկայակոչում է, այդ ընկերությունը իր կայքում այդ սարքը չունի։ Ասում են դա հատուկ Հայաստանի համար արտադրված է դեմել։ Շատ լավ, Հայաստանի համար արտադրված այդ ՀԴՄ-ն չկա այդ ընկերության կայքում ու ես ինքս փորձում եմ դա ներմուծեմ, չեմ կարողանում եւ այդ ընկերության ոչ մի աշխատակից կամ համարը ֆիքսում են չեն վերցնում կամ երբ որ սկսում ես լոնդոնյան կամ գերմանական համարներով զանգահարել, հենց որ ասում են որտեղից ասում ես Հայաստանից, էլ չեն ասում այդ խոսքը։ Միտակ զանգել եմ, հրաժարվում են, ասացի, որ ես Հայաստանից բիզնեսմեն եմ, ուզում եմ բան, իրանք ասեցին 1 second ու գնաց գուդոկ ու դրանից հետո էլ արձագանքող չեղավ։ Երբ որ իշխանության ներկայացուցիչը ասում է, որ դու կարող ես ազատ գնել, իսկ ազատ գնելու համար դու առնվազն չգիտեմ, $400 հեռախոսազանգ ես անում, երևի հատուկ այնպես են արել, որ ստեղից ավելի էժան լինի 370,000 դրամով գնել։ Այսինքն, այս շուկան բան չի, ազատի մասին չի խոսքը, սա մոնոպոլ գործարք է, մոնոպոլ շուկայի ամրապնդում է, հակամենաշնորհ ինչա, տնտեսական մրցակցության հանձնաժողովը ոչ մի միջամտություն չի արել, երբ որ իր աչքի առաջ կառուցվել է մոնոպոլ բուրգ, եւ այդտեղ օգտագործվում է գործարարների գումարները։ Այսինքն կարգը ոնց է։ Եթե ես գնում եմ ու ասում եմ ես ուզում եմ գնել, ես պետք է ուղարկեմ էլեկտրոնային այդ հաշվառման կանգնեմ ու ուղարկեմ հանձնարարագրիս, վճարման հանձնարարագրի համարը։ Դա նշանակում է, որ ես 100% կանխավճար պիտի անեմ։ Նոր իրանք իմ տված փողով պիտի գնեն, այսինքն ոչ մի ռիսկ այդ ընկերությունը չի կրում ու կբերի 2 ամիս հետո կտա ինձ, բայց քանի որ իրենց մասնագետների քանակը քիչ է, տեսեք ստեղ իմ գումարն է օգտագործում, սկզբից է օգտագործում, ուշ է բերում։ Հիմա օրինակ ես մինչև դեկտեմբերի 1-ը վճարս կատարում եմ եւ դիմում եմ իրենց։ Հունվարի 8-ին որ բերեցին, այդ 8 օրվա տուգանքները ով է կրելու։ Լավ, հունվարի 8-ին բերեցին, բայց մեր աշխատակիցները դրանցով չեն կարողանում աշխատեն ու մենք տեսնում ենք ինչքան դանդաղ է գնում, իրանք ինչքան քիչ մասնագետներ ունեն։ Ու իրանք եկան մարտի 6-ին սովորեցրեցին։ Այդ հունվարի 1-ից մինչև մարտի 6-ը ով է պատասխան տալու այդ տուգանքների համար։ Կառավարության որոշման մեջ չկա ոչ մի կետ, որ եթե երրորդ անձի պատճառով դա կատարվում, ապա դու ազատվում ես այդ տուգանքից։ Իսկ եթե չկա, ուրեմն տուգանվում ես, որովհետև այնտեղ մենակ տուգանքի մասին է գրած խոսքը։ Ամեն անգամ 300,000 դրամ։ Այդ նկարագրության մեջ կա, չէ, 2D, 3D եւ GPRS։ Եթե հանրապետության տարածքների մեծ մասում անգամ 2D-ն չի գործում, մենք այսօր տեսնում ենք ինչքան վատ է մեր ինտերնետ կապը։ Դու ոնց ես 3D-ի պահանջ դնում։ Ես 3D, ես Սյունիքի մարզում 3D դնեմ, որ ինչ լինի։ Ինչի ես ինձ ստիպում ավելի հզոր սարք առնեմ, քան տեխնիկական հնարավորությունները կան։ Ինչի ես դու ստիպում, որ այդ սարքը լինի ավելի հզոր, ավելի, չգիտեմ, ժամանակակից կամ գերժամանակակից, ինչպես դու ես դա անվանում, իսկ Teletech ֆիրման օրինակ այդ սարքը, որը ես ցույց տվեցի, 3 տարի առաջ էր ներմուծել, որը որ ուներ այդ նույն հատկանիշները։ Կամ ինչի ես դու այդ պոակի շնորհիվ դու առնվազն 6, 7, 10 ձեռնարկություններ սննկացնում, փակում, չէ՞ որ այդ մարդիկ ՀԴՄ սարքեր էին ներմուծել, մեծ կապիտալ ներդրումներ էին արել,
Ինչի ես սպանում քո գործարարներին։ Ինչի ես ազատական շուկան բանան։ Հակառակը խրախուսի, ով որ ՀԴՄ բերի, ես իրան հարկերի այսքան տոկոսից կազատեմ, ով որ շահութաբերությունը ապացուցի, որ 10%-ից ոչ ավել է, ես իրան կօգնեմ։ Միշտ էլ կարա պետությունը դիմի իր քաղաքացիներին կամ իր գործարարներին։ Պատերազմի տարիներին Մեծ Բրիտանիայի կառավարությունը դիմեց իր գործարարներին եւ ինչ եք կարծում, քանի տոկոսներին շահույթից տալիս կառավարությանը 100։ Պատերազմի տարիներին բոլոր տնտեսվարողները, բոլոր գործարարները, բոլոր ձեռնարկությունները Մեծ Բրիտանիայի 100% շահույթը տվել են պետությանը, որպեսզի պատերազմից կարողանան հաղթանակած դուրս գան։ Եթե մենք պատերազմական իրավիճակում ենք, պետություն, իշխանություն դիմի մեզ, մենք գնանք ընդառաջ այդ քայլին։ Եթե այդ սարքերը մեր համար ինչ որ բուժիչ միջոց են լինելու, մեր պետությունը կարգի բերելու միջոց են լինելու։ Բացատրի, մենք էլ դնենք այդ ներդրումը իրականացնենք։ Դու ուզում ես մեզ ստուգես ու մեզ ստիպում ես դրա համար վճարենք։ Պարոն Մարտիրոսյան, եթե փորձեք նույն պարամետրեր ունեցող ՀԴՄ գնել շուկայից, ավելի էժան գնով բերել, որովհետև կա այդ պարամետրեր ունեցող ՀԴՄ։ Գիտեք, ես համոզված եմ, որ այդ սաղ կարելի է անել, բայց տեսեք էլ ես չեմ ուզում մենք մեր քաղաքացու կամ տնտեսվարող սուբյեկտի ֆիզիկական կամ իրավաբանական անձի բարձրությունից իջնենք։ Իշխանություն քեզ պետք է ստուգել, ստուգի։ Կոպիտ ասած, իմպոտենտ ես, մի ստիպի մեր գործիքները օգտագործենք քեզ համար։ Չես կարողանում ստուգես, չէ՞ դրա համար ես ասում։ Դա քո իմպոտենտ վիճակի մասին է խոսում։ Չէ՞ որ դու իմ ասում ես, ես չեմ կարողանում, լատիներեն իմպոտենցիա է կոչվում։ Էս չի քո վիճակը։ Ինչի՞ ես ստիպում, որ մենք մեր վրա բան դնենք, վաղն էլ ասելու ես կարեք ձեր մարմնի մեջ չիպեր, որ ես տեսնեմ ուր եք գնում, ինչ եք անում։ Էս չի, սրան չի դնում ամեն ինչ։ Քեզ ապետ դու ստուգի, դու առ, մի թող ես վճարեմ։ Լուսաֆորի համար դու պիտի վճարես, ոչ թե ես։ Սա լուսաֆորի նման սարք է, այդ հսկիչ բաները, կամերաները փողոցում, ինչի՞ չես ինձ ստիպում ես գնեմ։ Նույն ձևի, ես ինչի՞ ես ինձ ստիպում ես գնեմ։ Քեզ է չէ պետք ստուգել։ Չունես փող, դիմի մեզ։ Չունես ասա ոնց, խորհուրդ հարցրու մեզնից։ Չէ, ոչ թե ստիպի, այլ դիմի, խնդրի։ Մենք քաղաքացի ենք, սա մեր պետությունն է, մենք այս պետության տերն ենք։ Մենք քեզնից պակաս չենք այս պետության մասին մտածում։ Ու մենք ուզում ենք, որ ստվերից դուրս գա տնտեսությունը, մենք հասկանում ենք, որ այդտեղ լավ բաներ կարա լինի, բայց ոչ այս մեթոդներով։ Չի կարելի այդ լավ գաղափարները ապականել սենց վատ մեթոդներով ու ծառայեցնել, որ ինչ-որ մի մարդ 40 միլիոն դոլար ավել աշխատի, ի հաշիվ բանի, մեռած գործարարների, մեռած ձեռնարկությունների։ 40 միլիոնը ոնց է կազմում։ Դուք ասեցիք, որ իրանք ասում են 50,000 սարք։ 50,000 սարքը բազում պատկե $800 մաքուր շահույթ է։ Ուզում եք 40 միլիոն դոլար։ Ուղղակի Հայաստանում ինչ-որ մեկը ուզում էր, ինչ-որ մեկը, որ կարող է համ օրենքում փոփոխություն կատարի, համ 3 հատ որոշում ստեղծի, այդ ինչ-որ մեկը, որ տենց հզոր պետական լծակներ ունի, իշխանական լծակներ ունի, նա ֆանտաստիկ բիզնես է իրականացնում ու կարողանում է 40 միլիոն դոլար արագ մի երկու ամսվա մեջ աշխատի։